Իրայր Մուրադյան, հետք։ Պարոն Քոչարյան, դուք ձեր խոսքում իհարկե 1-2 նախադասությամբ ասացիք պատերազմի ընթացքում մեր անհաջողությունների պատճառների մասին, նկատի ունենալով որոշակի, այսինքն պարտությունը կապեցիք որոշակի պայմանավորվածությունների հետ, եթե ճիշտ չհասկացա, խնդրում եմ պարզաբանեք։ Ես ուզում եմ իմանալ ձեր թիմում կամ անձամբ դուք վերլուծել եք, վերլուծում եք, ունեք եզրակացություն պատերազմի պարտության ընթացքի մասով այն կոնտեքստում, որ արդյոք այդ ժամանակահատվածում Ադրբեջանի կողմից առաջ քաշվող պայմանների մասով, պայմանները բավարարելու մասով կամ այդ պայմանների բավարարելուն միտված ընթացք է ունեցել պատերազմի պարտությունը, և դուք ունեք տվյալներ, տեղեկություններ, որ Հադրութից օրինակ Շուշի հատվածում ինչ որ, չգիտեմ, պայմանավորվածություն է եղել։ Շնորհակալություն։ Հենց հետքի գործը պետք է լինի, դուք լավ հետաքննություն եք անում տարբեր հարցերի և նայեք, ես կարող եմ եզրակացություններ անել համադրելով այն փաստերը, որոնց տիրապետում եմ։ Փաստերը հետևյալն են, որ Ջեբրայելից մինչև Շուշի, այդ Ջեբրայել, Հադրութ, Տող, Մեծ Թաղլար, Շեխեր, առաջ հին անունները գյուղերը մի քիչ ուրիշ էր Ղարաբաղում, հասել է մինչև Քարիտակ, այդ ամբողջ ձորակով, արդեն Ասկերյանի շրջանի ձորակով հասել են մինչև Քարիտակ։ Այս ամբողջ ճանապարհին բնագից չի կառուցվել, դա տևել է բավական երկար ժամանակ, որևէ բնագից չի կառուցվել, խարամատ չի փորվել, ես բացատրությունը չունեմ, թե ինչու, հարցրել եմ տարբեր զինվորականների, հենց այդ ժամանակաշրջանում էր, երբ Վիտալի Բալասանյանը դիմեց վարչապետին, որ իրեն նշանակեն այդ ուղղության պատասխանատու, չնշանակեցին։ Հիմա այս բոլորը, երբ որ համադրում ես, դու տեսնում ես, որ կամ ուղղակի եղել է սենց ապուշության գագաթնակետը, կամ եղել է այո դավաճանություն։ Դավաճանությունը կարելի է, գիտեք, տարբեր կերպ կարելի է մեկնաբանել, այս պարագայում եղել է մի թեզ, որը նաև տարածված էր այն ժամանակ, որ Ալիևը Շուշին միջև չի վերցնի, չի կանգնելու։ Այդ խոսակցությունները այո այն ժամանակ եղել են, և տպավորություն այնպիսինն էր, որ այդ Շուշին վերցնելու ամբողջ այդ մարշրուտը, այսպես ասենք, բան էին անում, կամ բացում էին, եթե չէին էլ բացում, չէին փակում։ Մենք ունենք շատ հիմնավոր կասկածներ, որ այո այստեղ եղել է մի տումնավորություն։ Գիտեք, ես մեկ անգամ մի բան եմ, մի փաստ եմ բարձրաձայնել, հետո դրա մասին քիչ խոսվեց։ Նախագահական շենքը Ստեփանակերտում շարավիղով 300 մետր ոչ մի արկղ չի պայթել, մեկ ջարդած պատուհան, մեկ ջարդած ապակի այդ շենքի վրա չկար։ Այն ժամանակ, երբ Ստեփանակերտը դաժանորեն ռմբակոծվում էր, հրթիրակոծվում էր, ձեր մոտ հարց չի առաջանում, ես ում էին խնայում։ Իրականում այդ հարցը չի առաջանում, ում էին խնայում։ Ինձ համար անհասկանալի է, թե ինչի այդ քանակով մեր շարասյունները օդից ուղղակի ոչնչացնում էին, դեռ միջև դիրքերը չհասած։
կարող է լինել 1-2 դեպք։ Այսպիսի սիստեմի, այսպես վերացված գործողություններ իմ մոտ հարցեր է առաջացնում։ Եվ իդեպ, ես չեմ կարծում, որ իրենք խնայում էին Արայիկ Հարությունյանին։ Արայիկ Հարությունյանը հայտարարել այն ժամանակ, որ Գյանջայի վրա այդ Գյանջայի հրետակոծումը իրեն հրամանով է եղել։ Բայց ես կարծում եմ, այդ շենքում եղել են ամբողջ պատերազմի ընթացքում մարդիկ, որոնց խնայում էր Ադրբեջանը։ Ադրբեջանը ուներ գեր ճշգրիտ զենքեր, որով կարող էին 100 կիլոմետրի հեռավորության վրա Լաչինեմ Զաբուխի վրա կամուրջը ոչնչացնել, եւ այդ շենքը չեն կարողացել թիրախավորել, հուատիցի ծաղել է։ Այդպես չի լինում։ Հուատի այդպես չի լինում։ Կան մեծ կասկածներ եւ կրկնեմ, այդ կասկածները միջև չփառատվեն, մեր երկրում հանգստություն չի լինել։ Ամեն երբ ձեզ փորձում էին հեռու վայել այդ գործողություններից, որ ցավոք բանաց, կոնակաց չհաղթեն, հետո այդ հաղթանակը ձեզ չվերագրվի։ Ես լուրջ առաջարկներ ունեցել եմ պատերազմի առաջի օրերին, թե ինչ պետք է անել պատերազմում բեկում մտցնելու համար։ Երրորդ թե չորրորդ օրն էր պատերազմի, հանդիպել եմ Դաշնակցության բյուրոյի անդամների հետ, այն ժամանակ, կարող է օրը ես մի քիչ սխալվեմ, օրը չեմ հիշում, ինձ վերջերս են հիշեցրել։ Իրենց ասել եմ հետևյալը, որ եթե այսպես գնա, մենք ամեն ինչ կորցնելու ենք, այսպես չեմ պատերազմում։ Եվ նույն խոսակցությունը ես ունեցել եմ և Բակո Սահակյանի հետ, և Արկադի Ղուկասյանի հետ, և իմ առաջարկը եղել է հավաքվել միասին, ունեմ շատ կոնկրետ առաջարկներ և պետք է բեկում մտցնել այս պատերազմի մեջ։ Արել են ամեն ինչ չլսելու համար։ Ո՞նց բացատրեմ սա։ Սա ուղղակի նորմալ բացատրություն չունի այս ամենը։